Մի շտապիր, կանգ առ, թեկուզ մի պահ։ Սա պատահականություն չէ։ Սա ես եմ։ Ես այստեղ եմ քեզ հետ։ Ես գիտեմ, թե որքան բան ես պահել քո մեջ։ Գիտեմ, թե քանի անգամ ես ձևացրել, որ ամեն ինչ լավ է, երբ ներսում դատարկ ու ծանր էր։ Ես տեսել եմ քո ջանքերը, որոնք ոչ ոք չնկատեց։ Ես լսել եմ քո հարցերը, որոնց երկար ժամանակ պատասխան չկար։ Դու կարծում էիր, որ քեզ չեն լսում։ Դու կարծում էիր, որ քո ցավը ոչ մեկին կարևոր չէ, բայց ես կողքիդ էի այս ամբողջ ժամանակ։ Երբեմն դու մեղադրում էիր քեզ, որ չստացվեց։ Երբեմն թվում էր, թե դու հիասթափեցրիր ուրիշներին ու ինքդ քեզ, բայց ես քեզ այդպես չեմ նայում։ Ես տեսնում եմ քո սիրտը, որը չի դադարել փնտրել լույս, նույնիսկ երբ մութ էր։ Դու թույլ չես, դու հոգնած ես, և ես եկել եմ քեզ տալու հանգիստ։ Թույլ տուր հանել քեզնից այն, ինչ շատ երկար ես կրել։ Դու պարտավոր չես ամեն ինչ հաղթահարել մենակ։ Դու պարտավոր չես ամեն ինչ հասկանալ հենց հիմա։ Երբեմն հավատքը պարզապես մնալն է ինձ հետ, երբ այլևս ուժ չկա քայլելու։ Ես կողքիդ եմ, երբ կասկածում ես։ Ես կողքիդ եմ, երբ լռում ես։ Ես կողքիդ եմ, երբ լաց ես լինում։ Ես չեմ շտապեցնում քեզ։ Ես գիտեմ քո ռիթմը։ Ես գիտեմ, թե որքան կարող ես տանել։ Ես բացում եմ ճանապարհը ոչ թե միանգամից, այլ հենց այն պահին, երբ պատրաստ ես քայլել։ Դու չես կորցրել քո ապագան, դու չես թողել քո պահը, դու չես մնացել մենակ։ Ես դեռ աշխատում եմ քո կյանքում։ Նույնիսկ հիմա, այս լռության մեջ ես դնում եմ նոր սկիզբ։ Դու դեռ կտեսնես, թե ինչպես ամեն ինչ կկազմավորվի։ Դու դեռ կհասկանաս, թե ինչու էր պետք սպասել։ Մնա ինձ հետ։ Շունչ առ խոր։ Վստահիր, ես չեմ հեռանա, ես չեմ շրջվի։ Ես քեզ հետ կլինեմ քայլ առ քայլ մինչև վերջ։ Եվ եթե հիմա զգում ես, որ բառերը վերջանում են, իսկ ներսում մնում է միայն լռություն, մի վախեցիր դրանից։ Այդ լռությունը դատարկ չէ։ Դրանում ես եմ ամենախորը գործում։ Այնտեղ, որտեղ դու այլևս չես կարող բացատրել, ես սկսում եմ բուժել։ Դու այնքան երկար ուժեղ էիր, որ մոռացել էիր, թե ինչ է պարզապես կենդանի լինելը։ Ես վերադարձնում եմ քեզ այդ զգացումը։ Ոչ միանգամից, ոչ կտրուկ, այլ մեղմ, ինչպես լուսաբացը երկար գիշերից հետո։ Օր-օրի ես հանում եմ քեզնից այն լարվածությունը, որը սովորել էիր համարել քո մաս։ Դու սովորել էիր մտածել, որ պետք է վաստակես սերը, որ պետք է համապատասխանես, որ պետք է լինես ավելի լավ, քան կաս։ Բայց լսիր ինձ ուշադիր։ Դու սիրված ես ոչ թե արդյունքի համար, դու սիրված ես ըստ էության։ Ես գիտեմ քո յուրաքանչյուր պայքարը, այն, որի մասին խոսել ես, և այն, որի մասին լռել ես։ Ես տեսել եմ պահերը, երբ դու եզրին էիր, բայց ընտրում էիր չհանձնվել։ Դու կարծում էիր, որ դա պարզապես համառություն էր, բայց դա այն ուժն էր, որը ես դրել եմ քո մեջ։ Երբեմն դու նայում ես ուրիշներին ու մտածում, որ նրանք ավելի արագ, ավելի հեշտ են գնում։ Բայց ես չեմ համեմատում։ Ես յուրաքանչյուրին իր ճանապարհով եմ առաջնորդում։ Քո ճանապարհը յուրահատուկ է։ Այն պահանջում է խորություն, ոչ թե արագություն։ Այն պահանջում է սիրտ, ոչ թե շտապողականություն։ Ես չեմ մոռացել ոչ մի քո քայլ։ Ես չեմ բաց թողել ոչ մի քո աղոթք։ Ես չեմ շրջվել ոչ մի պահի։ Երբ քեզ թվում է, որ կանգնած ես տեղում, իրականում ես արմատավորում եմ քեզ, իսկ արմատները միշտ աճում են լռության մեջ։ Առանց դրանց դու չէիր դիմանա այն, ինչ ես պատրաստում եմ քեզ համար։ Դու դեռ կտեսնես պտուղները, դու դեռ կասես. «Ես հասկանում եմ»։ Վստահիր ինձ, ես երբեք չեմ վերցնում առանց պատճառի, և երբեք չեմ ուշացնում օրհնությունները առանց սիրո։ Դու չես ուշացել, դու չես հետ մնացել, դու չես դուրս եկել իմ ծրագրից։ Ամեն ինչ, ինչ հիմա կատարվում է քեզ հետ, ես օգտագործում եմ, որպեսզի քեզ բերեմ ազատության, խաղաղության, իմաստով լի կյանքի։ Դու դեռ կտեսնես այս ճանապարհի պտուղները։ Դու դեռ կասես. «Հիմա ես հասկանում եմ»։ Մինչ աշխարհը պահանջում է շտապել, ես քեզ կանչում եմ հանգստի։ Մինչ աշխարհը չափում է քո արժեքը հաջողություններով, ես հիշեցնում եմ. դու արժեքավոր ես պարզապես այն պատճառով, որ դու իմն ես։ Մնա ինձ հետ ևս մի քիչ։ Շունչ առ, բաց թող վերահսկողությունը։ Ես քեզ ամուր եմ պահում։ Ես քեզ նրբորեն եմ առաջնորդում։ Եվ ես քեզ կհասցնեմ մինչև վերջ։ Ես քեզ հետ եմ այսօր, վաղը և միշտ։ Եվ դու այլևս երբեք մենակ չես։ Եվ նույնիսկ եթե առաջ լինեն օրեր, երբ նորից չհասկանաս, թե ուր ես գնում, մի համարիր դա սխալ։ Հավատքի ճանապարհը միշտ չէ, որ աչքերին պարզ է, բայց այն միշտ պարզ է սրտին։ Ես քեզ առաջնորդում եմ ոչ միայն դեպի նպատակը, ես քեզ ձևավորում եմ ճանապարհին։ Դու այնքան հաճախ ես հարցրել քեզ՝ արդյոք բավականաչափ արել ես, բավականաչափ ջանացել ես, բավականաչափ հավատացել ես, բայց ես ուզում եմ, որ դու իմանաս, դու ավելի հավատարիմ էիր, քան ինքդ գիտակցում ես։ Ես տեսել եմ քո փոքրիկ այոները ասված այն ժամանակ, երբ ուզում էիր ասել ոչ։ Ես տեսել եմ քո ընտրությունը մնալ ազնիվ, երբ ավելի շահավետ էր նահանջել։ Ես տեսել եմ, թե ինչպես ես պահում լույսը ներսում, երբ շուրջը մութ էր։ Այս ամենը արժեք ունի, այս ամենը իմաստ ունի։ Երբեմն ես թույլ եմ տալիս, որ դու զգաս թուլություն, ոչ թե քեզ կոտրելու համար, այլ քեզ սովորեցնելու, որ չպետք է հենվես միայն քեզ վրա։ Դու ստեղծված չես լինել աղբյուր, դու ստեղծված ես լինել անոթ։ Եվ երբ թույլ ես տալիս, որ ես լցնեմ քեզ, դու հայտնաբերում ես, որ քո մեջ ավելի շատ բան կա, քան կարծում էիր։ Եթե վախենում ես ապագայից, տուր այն ինձ։ Եթե անհանգստանում ես վաղվա համար, դիր այն իմ ձեռքերում։ Եթե չգիտես, թե ինչպես կլինի հետո, վստահիր ինձ քո ներկան։ Ես քեզ չեմ տանում այնտեղ, որտեղ դու կկորցնես խաղաղությունը։ Ես քեզ տանում եմ այնտեղ, որտեղ դու կգտնես ամբողջականություն։ Այո, կլինեն փորձություններ, այո, կլինեն հարցեր, բայց դու արդեն այն մարդը չես, ով նախկինում էիր։ Դու դարձել ես ավելի խոր, ավելի ուշադիր, ավելի ուժեղ, խաղաղ ուժով։ Դու այլևս պարտավոր չես ապացուցել, որ արժանի ես սիրո։ Դու այլևս չպետք է պայքարես լսվելու իրավունքի համար։ Ես քեզ լսում եմ նույնիսկ լռության մեջ։ Եվ իմացիր, քո կյանքը դադար չէ։ Նույնիսկ սպասումը շարժում է։ Նույնիսկ լռությունը աշխատանք է։ Ես միավորում եմ այն, ինչ թվում էր բաժանված։ Ես բուժում եմ այն, ինչին վախենում էիր մոտենալ։ Ես բացում եմ դռներ, որոնք դեռ չես տեսնում, որովհետև դրանց ժամանակը դեռ չի եկել։ Բայց դրանք կգան, և դու դրանք կճանաչես սրտի խաղաղությամբ։ Երբ հոգնես, հանգստացիր ինձանում։ Երբ ուրախանաս, կիսիր դա ինձ հետ։ Երբ վախենաս, հիշիր, որ ես կողքիդ եմ։ Ես քեզ չեմ թողնում ճանապարհի կեսին։ Ես չեմ նահանջում, երբ դժվարանում է։ Ես գնում եմ մինչև վերջ։ Եվ երբ մի օր նայես քո կյանքին ամբողջությամբ, դու կտեսնես ոչ թե քաոս, այլ պատմություն։ Բուժման պատմություն, աճի պատմություն, սիրո պատմություն, որը պահել է քեզ, նույնիսկ երբ դու դա չէիր զգում։ Մինչ այդ ապրիր, շունչ արա, քայլիր քայլ առ քայլ։ Ես այստեղ եմ, ես քեզ հետ եմ և ես քեզ չեմ թողնի։